Ելի բարեկամներ, հարազատներ, անկեղծորեն շոյված զգացված եմ ձեր բոլորի ներկայությամբ, քանզի այստեղ տեսնում եմ ինձ շատ թանկ ու սիրելի դեմքեր. Շնորհակալ եմ բոլորիդ, որ ընդունեցիք իմ հրավերը և այսօր եկել եք ինձ համար շատ պատասխանատու այս համերգին, պատասխանատու, որովհետև այսօր առաջին անգամ հնչելու են իմ երգերը, ավելի ճիշտ կատարվելու է Կարոտի հավքեր խորագիրը կրող երկաշարը, որը գրել ենք եղբորս, կարծում եմ ձեզ բոլորիդ արդեն հայտնի բանաստեղծ Լևոն Բլբուլյանի հետ. Բնականաբար մենք երկուսը այսօր շատ հուզված ենք, ինչպես կընդունվի այն, ինչ գնահատականի կարժանանա ձեր կողմից. Շատ կուզենայինք, որ չափսուսայիք ձեր կորցրած ժամանակի համար և համակվեք ու ապրեք մեր երգերով, որոնք սիրո մասին են, սիրո ամենատարբեր հոգեվիճակների ու ապրումների արտահայտությունը։ Թող որ մեր երգերը ձեզ վարակեն մի միայն մաքուր, գեղեցիկ, վեհ զգացումներով և որ թող ողջ կյանքում ձեզ ուղեկցի միայն սերը, որը սկիզն ու նախապայմանն է ամենայն գեղեցիկի ու լավի։ Ստեղծագործական երեկո, որը նվիրված է մեր հայրենակցուհու, դերասանուհի երգահան Ժաննա Բլբուլյանին։ Մեր տոհմի ծառը մեծացել, մեծացել ճյուղեր է տվել, գարնանը ծաղկել է զվարթ, աշնանը պտուղ է տվել, մենք այնքան գոհ ենք նրանից, որ այս հանճարեղ դարի խոյանքը երգելու համար ձեզ շնորհքի մի շուղ է տվել, Համո Սահյան։ Մեծարգո հյուրեր, սիրելի բարեկամներ, մշակութային զարկերակին մշտապես հետևող արվեստասեր, երաժշտասեր ծաղկաբույլ, թույլ տվեք սիրով ջերմորեն ողջունել ձեզ և մաղթել բարի գալուստ Շարլ Ազնավուրի անվան կենտրոնական գրադարան։ Այո, գրադարանում կրկին տոնական տրամադրություն է, որովհետև մեզ մոտ գործող տաղանդավոր մարդիկ ծրագրի շրջանակներում այսօր հյուրընկալել ենք մի քնարական ոգուտեր բազմաշնոր, տաղանդաշատ հայուհու, ով երգահան է, երաժիշտ, դերասան, մանկավարժ, դաշնակահար, ով ապրում արարում է մեր կողքին, շուրջը սփռելով սեր ու բարություն, լույս ու ջերմություն, հոգու մտքի խաղաղություն, ներդաշնակություն, ունենք բացառիկ հնարավորություն, տեսնելու, լսելու, ըմբոշխնելու մեր զարմանահրաշ հայուհու սքանչելի ստեղծագործությունները, ծանոթանալու նրա տաղանդաշատ բազմանդամ ընտանիքի հետ։ Եվ այսպես բարեկամներ, ջերմ ծափողություններով դիմավորենք այսօրվա հոբելյարին, Ժաննա Ռաֆիկի Բլբուլյան։ Ես պիտի անպայման գլխարկով ձեզ դիմավորեմ։ Այո բարեկամներ, դուք ճիշտ լսեցիք, մեր հոբելյարին, որովհետև այսօր մեր Ժաննային ծննդյան տարեդարձն է։ Կարծում եմ ես իմ շնորհակալական խոսքը կփոխանցեմ իմ երգերով, իմ մեղեդիներով։ Շատ շնորհակալ եմ, որ եկել եք, և
հուսով եմ, որ պիտի լավ Մենք միջոցառմանը իր երաշտական կատարմամբ կմեկնարկի Ժաննա Բրբուլյանի չքնած դուստրը, դերասանուհի, երաժիշտ, երգահան Նարա Նոյան։ Ժաննա Սեփանյան, je suis un peu perdu. Je ne sais pas quoi dire ni quoi penser. Tu me dis que je n'ai pas le cœur de vivre. C'est vrai, tu as raison. Regarde-moi, je suis cette femme qui racontait sa vie à la radio. Tu as tout fait pour me trouver. Alors, ouvre bien tes yeux et écoute-moi. Regarde-moi. Ouvre bien tes yeux, écoute-moi. J'aime de la musique, c'est de la folie. Tu es vraiment fou. Jaloux de la musique, c'est tellement dommage. Mais sache que je m'en fous. Աշխարի այս ժամանակում ամեն օր հնչում է Մինոր Հայանու փայլատակում Մինոր աստղ, այո, հայի ճակատագիրն ի վերուստ այսպիսին է. Եթե պետք է ցրիվ լինել աշխարհով մեկ, ապա մի միայն փայլող աստղերի պես. Եթե պետք է սեփական տանը չլինել, ապա ուտար երկրում հրաշքներ արարել, ստեղծագործել աշխարհին զարմացնել. Եթե պետք է ուտար երկրում հյուր լինել, ապա այնպես ապրել, արարել, որ ոչ միայն հեռավոր հայրենիքը զգա, այլ նաև հպարտանա, թե ինչ սքանչելի ժողովրդի զավակներ ենք. Երկ Հայաստան. Խոսք Լևոն Բլբուլյանի, երաժշտությունը Ժաննա Բլբուլյանի, կկատարեն Աջափնյակ վարչական շրջանի թիվ 156 և 146 դպրոցների երգչախմբի սաները, գեղարվեստական ղեկավար երաժիշտ երգահան Շուշանիկ Վասակյան։
Bravo! Այո, բարեկամներ, մենք երկար ժամանակ փնտրում էինք այն մուտքը, որ մեզ համար պիտի բացեր ստեղծագործող հայուհու գաղտնիքներով լեցուն գունեղ աշխարհ, անվերջ երերում բարերի ու արժեքների մեջ ամենից կայունն էինք փնտրում, նախնիների գործի շարունակող էինք փնտրում, սիրո, բարության ծով էինք փնտրում, և գտանք, հենց մեր կողքին գտանք, հանդիպեցինք, ծանոթացանք մեր ուրախությամբ, մարդ, ով ծնվել, ապրել, մեծացել, կայացել է մեր հայրենիքում, սակայն ճակատագրի բերումով հայտնվել է Փարիզում, եկեք հուշի քայլերով, խորին ակնածանքով, երախտագիտության մեծ զգացումով ներս մտնենք բլբուլյանական գաղտնիքներով լեցուն կախարդական երգեցիկ աշխարհ, ուր մեզ կդիմավորեն հեքիաթային սքանչելի մեղեդիներ իրենց մեղմությամբ, հոգեպարանուզականությամբ, աննկարագրելի ձգողականությամբ և մտովի կսահեցնեն հայոց լեռներով, ծաղկաստաններով, չքնաղ կապուտակ սևանով, ապա թևածելով աշխարհով մեկ շունչ կառնենք սիրո ներշնչանքի բացառիկ քաղաք հանճարեղ Շամսոնիեի անկրկնելի երգիչ Շարլ Ազնավուրի ծննդավայրում, Փարիզում. Այստեղ կյանքի այս օրդանուտում ամեն ակնթարթ գտնում կամ մեկընդմիշտ կորցնում են սիրող սրտեր, միանում կամ բաժանվում են մարդկային ճակատագրեր. Ճիշտ է, մենք մտովի կհեռանանք, բայց հավատացեք, այստեղ չկա հեռացում, այլ կա վերադարձ, կա հայտնություն, քանզի այդ մուտքը շրջում է քայլերդ դեպի ետ, աչքդ շոյում է ներկան, իսկ հոգիդ կարոտապենշ ձգում քեզ հայրենի եզեր, հայրենի աշխարհ, ուր անդրադարձն է քո հուշերի, քո ճակատագրի, քո պատմության. Հենց այս առեցվածներով լեցուն քաղաքում է, հրծվում է մի չքնաղ հայուհու ճակատագիր, որը որքան պարզ է, նույնքան էլ հակասական, որքան մեղմ է, նույնքան խստաբարով, որքան ծանր է, նույնքան արագահոս, առեղծվածներով, գաղտնիքներով լեցուն։ Եվ այսպես եկեք ծանոթանանք Ժաննա Ռաֆիկի Բլբուլյան, ծնվել է Նոր Բայազեդ քաղաքում, ավարտելով Սպենդիարյանի անվան երաժշտական դպրոցը, սովորել է Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանում, այնուհետ ուսումը շարունակել Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայում, սովորել է նաև Հայֆիլմ կինոստուդիայում կից կինոդերասանի ստուդիայում, զբաղվել է մանկավարժությամբ, 15 տարի շարունակ եղել է Երևանի Հակոբ Պարունյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի սիրված դերասանուհիներից։ Դե ինչ, սիրելի բարեկամներ, համոզված եմ, որ այս ամենը դիտելուց հետո կցանկանանք ծանոթանալ, թե ինչպիսի ընտանիքում է նա ծնվել և մեծացել։ Ահա թե այդ ամենի մասին ինչպես է պատմում գաղտնիքներից արահետով գրքում։ 15 տարիներ առաջ, մայրս ավարտելով Երևանի պետ համալսարանի իրավագիտական ֆակուլտետը, գործողվում է Նոր Բայազեդ, դատավորի պաշտոնով։ Դե, իհարկե հետագայում նա չի զբաղվում այդ աշխատանքով և մինչև կենսաթոշակի անցնելը կատարում է պետական նոտարի պարտականությունները։ Նա հանրապետությունում առաջին կին իրավաբան էր, ով ստացել էր վաստակավոր իրավաբանի պատվավոր կոչումը։ Նոր դատավորի Քարտուղար Լույսյան նրան հրավիրում է թատրոն, որտեղ մեծ բեմին լինում է հայրս, հմայիչ մի դերասան, զինվորական համազգեստորեն։ Եվ մայրս հիացմունքը չթաքցնելով ասում է. Ո՞վ է
ես հիմա իջ դերասանը։ Հաջորդ առավոտյան ամբողջ Բայազետում թնդում էր այն լուրը, որ Երևանից եկած դատավորը սիրահարվել է Բլբուլենց Ռաֆիկին։ Գեղեցիկ ընտանիքի այս զույգի հանդիպումը ավարտվում է առաջարկությամբ։ Դե իսկ վերջում ամուսնության։ Եվ ընդամենը մեկ տարի անց, մարտի 24-ին, ծնվում եմ ես։ Ապրելով, մեծանելով այս հրաշք ընտանիքում, որտեղ հայրս մշտապես կապ է պահել թատրոնի հետ, որտեղ բեմին միշտ հյուրընկալել են արտիստներ Վահրամ Փափազյան, Գուրգեն Ջանիբեկյան, Հրաչյա Ներսիսյան և այլոք։ Եվ միշտ այդ ժամանակ է, ես ենթագիտակցորեն իմ մեջ ձևավորեցի արտիստական ճակատագիրը։ Ես արդեն հիվանդացել էի թատրոնը, ու մինչև այսօր էլ հիվանդ եմ։ Այո։ Հայրիմ, ներիր, չհասցրի վերջին շունչդ լսել, զգալ, վերջին անգամ քեզ պինդ գրկել ու համբուրել, խոսքեր ասել հրաժեշտի, հպարտության ու ցասումի, խոսել, պատմել, լսել երկար, քո մեջ այնքան շերտեր կային դեռ չբացված, չճանաչված, մի բան պարզ էր հայրի մանգին, քո նմանը, քո տեսակն ու խարմածկը ու տեսկը քո աննման էր ու միակը, նման չէիր դու ոչ մեկին, այդ դու էիր Թաթոսիչը, սիրում էիր գեղեցիկը ու ազնիվը, արվեստների դու իմ գիտակ, դու իմ արտիստ, դու իմ շիտակ, անգամ ահվան մարդիկ միջին այնքան շքեղ ու փառահեղ, խորն է ցավս, ծանր է վիշտս, ներիր դու ինձ, ներիր, հայրիմ, ախ, ինչ ափսոս, չհասցրինք իրար ասել, մնաս բարով, մնաս բարով. Իմ շատ էի սիրում նրանց, և որպես ընտանիքի ավագ զավակ մշտապես հոգ էի տանում նրանց մասին, սիրում, երգում, խաղեր հորինում, պարում, ֆանտաստիկ էր սերը նրանց նկատմամբ։ Այդ մասին դուք ավելի մանրամասը կարող եք ծանոթանալ դարձյալով իմ գաղտնիքներիս արահետո գիրքը։ Լևոնը, Կարենը, Սուսիկը, Կարինեն, ահա իմ ընտանիքի բոլոր անդամները, որոնք իմ ստեղծագործական ճանապարհին և իմ կյանքում ունեցան իրենց նշանակությունն ու կարևորությունը։ Այ, իսկ Լևոնին ավելի մանրամասն կանադառնամ մի փոքր ուշ։ Իսկ հիմա ուզում եմ ասել, շնորհակալ եմ քեզ, ամենակարող Տեր, որ ունեմ այս ամենը։ Եվ սիրով ձեզ եմ ուզում ներկայացնել իմ և Լևոնի ստեղծագործություններից մեկ մայրիկ։ Մայրին, քո բուժիչ խոսքերին,
Մայրիմանուշ, մայրիմանգին, միասին ենք ահա կրկին, դու գրկիր ինչ ժպտա այդպես, ինչպես ին օրերին, կոշնչով թող ես նորանամ, կորնանքով ես զորանամ, պարուրիր ինձ մայրի կայսոր, սիրով քո անսահման. Գաղտնիքների արահետով։ Իսկ այդ արահետում մեզ հանդիպող բացառիկ նորություններին, դիպվածներին էլ ավելի լավ ծանոթանալու համար անշուշտ պետք է մեր ձեռքին ունենանք Գաղտնիքներից արահետով գիրքը և ընթերցենք նրա կյանքով ու ապրումներով լեցուն այդ հրաշալի գիրքը։ Կարդացեք Գաղտնիքներից արահետով գիրքը, որովհետև այն գրված է սիրով, անկեղծությամբ, հայուհու ոգով և ֆրանսիական շնչով։ Սիրով ձեր, Ժաննա Բլբուլյան։
Հակոբյանը։ Անդրադառնալով մայր Ժաննա Բլբուլյանին, նշենք, որ Պավել և Ժաննա համատեղ ամուսնությունից ծնվեցին երկու հրաշքներ՝ Դավիթը և Նարան։ Եվ ինչպես հենց ինքն է ասում, նրանցով է ապրում, շնչում, արարում։ Անշուշտ, այս միասնական տարիները լի են եղել բազմաթիվ փորձություններով, ձեռքբերումներով, նոր մտահղացումներով, նաև բարեգործություններով, որոնցից մեկը ցանկանում ենք այս պահին ներկայացնել ձեր ուշադրությանը։ 1974 թվականին Մշակույթի նախարարության հետ համատեղ Պավել Մնոյանի և Ժաննա Բլբուլյան զույգը Եղվարդում բացում են առաջին երաժշտական դպրոցը, որտեղ տարիներ շարունակ սովորել և սովորում են հազարավոր երեխաներ։ Ահա և խոնարհման մեծարանքի արժանի հայրենասիրության ևս մի հրաշալի վառ օրինակ, որի համար անշուշտ շնորհակալ ենք ձեզ։ Մը երաժշտական դպրոցի առաջին շրջանավարտ եւ արդեն երկու արվեստերի դպրոցի տնօրեն Հասմի Պոսիսյանին, ով կկատարի Ժաննա Բլբուլյանի դաշնամուրի պիեսների սյուժեը։ Մեր երաժշտական դպրոցն այնպիսի մթնոլորտ է, որ մենք շատերս որոշեցինք դառնալ երաժիշտ, եւ այդ սերը, այդ միջավայրը մեզ պարգևեց, կարող եմ ասել, մեր շատ սիրելի Ինչեր Բլբուլյանը մինչև նա այդպես էլ դիմում է, չեմ ասում, ինձ ասա Ժաննա, ասում չեմ կարող անում։ Շատ շնորհակալ եմ, որ դուք եղել եք ոչ միայն իմ շատերիս կյանքում, ունեցել եք դերը և ուրույն գույնը, և հիմա էլ ավելի մտերմիկ շփում ինձ ներածում է այն բացը, որը ես փոքր ժամանակ ակնածանքով նայում էի, բայց մոտ չէի գալիս։ Հիմա մենք շատ մոտ ենք և ես տանում եմ շատ շատ հոգևոր և մտավոր վեկտորներ Պեկին Ժաննայից։ Շնորհակալ եմ, որ դու կաք իմ կյանքում եւ եղել եք շատերիս կյանքում, ուրախ եմ, որ նարայել եք երկել եմ փոքր ժամանակվանից, դեմբերում են եղել շատ, ձայնակիցներ ենք ունեցել։ Միասին ենք մեծացել։ Մեր երաժշտական դպրոցը հանրապետության մասշտաբով շատ արվելող էր, ինչով որ մենք բեմադրեցինք առաջին մյուզիկլը, որի հերոսներից մեկը ես էի, մեկը Նարան էր, այդպես շատ երեխաներ։ Հրաշալի, միայն դրական հիշողությունները կապված են երաժշտական դպրոցի, բայց ոչ անհրաժեշտական։ Իսկ դահլիճում նստածները կարծում եմ երջանիկներից կլինեն, որոնք մի օր կասեն, որ եղել են Ժաննա Բլբուլյանի ժամանակակիցը, և մի օր շփվել են հատկապես նրա տարեդարձի օրը և մոտիկից ծանոթացել։ Thank you.
Ներողություն, խնդրում եմ, ինձ ներեցեք, ես գիտեմ, դուք ունեք ծրագիր, և այդ ծրագիրը մեկ վարկյանով խանձնեմ, որով եմ ես աշխատանք եմ, և ստիպված պիտի դնա, ես այսօր չէի կարող չլինել այստեղ, և ով է ստիպված, շնորհավորեի, Ջանը, շատ շնորհավորում եմ, հրաշալի ընդհանրապես միայն մեկ բան կասեմ. Ասկանունը, անունը որոշում է, ճակատագիրը շատ հաճած մարդում, բլբուլ, հազարան բլբուլ, բլբուլյաններ, այսինը բոլոր մի բլբուլյում եմ, այս կարճանումը մի դրախտավայրում եմ, այս կարճանումը Շնորհակալ եմ։ Շատ սիրելի Ջաննա Բլբուլյանն ասում էր հաճախ, երեխաներս իմ հրաշքներն են, աղջիկս ու տղաս, երկուսն էլ իմ կյանքի զարգերակներն են, չեմ կարող պատկերացնել, թե ով կլինեի, ինչ կկոչվեի, եթե վայելած չլինեի մայրության թանկ բերկրանքը, որի համար երախտապարտ եմ տիրոջը, Նարա և Դավիթ Ադամանդներս, շնորհալի, տաղանդավոր, այս պարին նրանց մասին խոսում եմ որպես արվեստագետի և խոսքս անաչառ է, կարծիքս հիմնավոր, իմ ուրախությունն են, իմ հպարտությունը, իմ գեղեցիկ շարունակությունը, իմ շնորները փոխանցել եմ իմ սիրասուն զավակներին, տղաս է միությամբ արտիստ է, հրաշալի երգեր է երգում, նաև գործիքավորում, ինչ վերաբերվում է Նարային, նա իծն է դերասանուհի է, երբ նկարահանվեց կարոտ ֆիլմում, Ֆրունզե Դովլացյանի հիացած էր նրա անթերի սահուն խոսքով, Նարան երաժիշտ է, երգչուհի, դերասանուհի, ստեղծագործող անհատ, իմ երկու հրաշքներից Նարան, ամուսնանալով Փարիզում, իր նոր կյանքը սկսեց այնտեղ, որտեղից էլ սկիզբ առավ իմ նոր կյանքը, ծափահարենք Նարային, երաժշտական համար ներկում է Նարա Նոյանը, և անգրանելի հմայիչ Անայիտ Բոյաջյան, բազմաթիվ մրցույթների դափնեկի հաղթող. Comme un bonheur en fin pétrie
Կելով քայլել գաղտնիքների արահետով, մենք միասին այժմ պիտի հայտնվենք ոչ ավել ոչ պակաս, հենց Փարիզում։ Ու կտեղեկանանք, թե ինչպես Փարիզը դարձավ Ժաննա Բլբուլյանի ստեղծագործական գործնեության կնքահայրը։ Ժաննա Բլբուլյան անհատականություն, ով ծնվել է Հայաստանի նոր Բայազետ մի փոքրիկ քաղաքում, իր երազանքների թևով թռավ, հասավ Փարիզ, հաստատվելով դարձավ սիրված, ճանաչված փարիզյան երաժշտական բոհեմի մի անբաժանելի մասնիկ, ում ստեղծած երգերն ու մեղեդիները լսելիս նրբաճաշակ ու պահանջկոտ փարիզցիները ժպիտով, հիացմունքով բացականչեցին. Բրավո, դուք անկրկնելի եք։ Եվ այսպես դիմավորենք Ժաննա Բլբուլյան։ Փարիզյան մեղեդին, քանի որ Փարիզից ենք խոսում, հայտնվենք Փարիզում։ Ծանոթանալով Ժաննա Բլբուլյանի ստեղծագործական գործնեությանը, հանդիպեցինք մի շատ հետաքրքիր նորության։ Շուտով Փարիզում իր ուրույն տեղը կգտնի մի շատ հետաքրքիր և անշուշտ գեղեցիկ արձան։ Այն կմարմնավորի Ժաննա Դարկի կերպարը։ Քանդակագործը Տալինում բնակվող տաղանդաշատ մեր հայրենագիտ Արսեն Քլյանն է, իսկ աշխարհահռչակ Ժաննա Դարկի կերպարը մարմնավորելու համար նա փնտրել և վերցրել է մեր գեղեցկուհի Ժաննա Բլբուլյանի դիմանկարը։ Ուրախալի քարը։
Մուսավիլի շատ եմ ուրախ, որովհետև ծանոթացա Նարանոյանի աշխատանքը ու ինձ մեծ սիրով ընդունեց ինչպես իր երաժշտական աղջիկ։ Ու ես այնքան ուրախացա ու հուզվեցա, որովհետև ես միշտ մեծացել եմ երաժշտական ընտանիքի մեջ, ու հիմա կարամ ասել, որ ձեզ հետ այնքան հաճույք եմ ստանալու, որ ուզում եմ նորից ձեզ շնորհակալություն հայտնել։ Հիմա մեծ հպարտությամբ ուզում եմ երգել Լևոն Բլբուլյանի բարերը և երգել Ժաննա Բլբուլյանի մեղեդին, կոչվում է «Սիրո կարուն»։ Բացել եմ իմ հոգին, քո առաջ այսօր ես, քեզ եմ բարձում սիրտը իմ, այս գարնան մեջ հանդես, թող որ հենց այսօր ծուլվեն մեր սրտեր իրար, ու դանդարնավ այդար, օրն այս մեզ համար, թող որ միշտ մեր մեջ հնչի երկն այս կաղադիչ, շողա ու անուշ ուրի մեր շուրջ ամեն ինչ, մեզ լծրու գարուն բույրերով կոչիչ, լույսերով ժպտում շնչով խոտովիչ, ժպտավ այդար մեզ գիրկը տար, դու ինչպես սիրո լուսե միրաժար։ Հոլիվուդ ու բանկեր, հայրս վերջում պատասխանում էր,
ինչ Հոլիվուդ, այլ ֆիլմ կինոստուդիա։ Այո, ընդունվել եւ ավարտել եմ այլ ֆիլմ կինոստուդիայից դերասանի եւ թատրոնի ստուդիա, որ առաջին անգամ բացվել է Հայաստանում եւ շուրջ 15 տարի եղել եմ Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի սիրված դերասանուհիներից։ Պարիզում եմ, նախ քնքշալի մի նամակ եմ ստանում Մոսկվայից, իսկ հետո հենց այն ժամանակ, երբ մտածում եմ, որ ինչ-որ բան է ինձ հետ կատարվում, մի տեսակ տխուր եմ ու անտրամադիր, հեռախոս ընդհատում է իմ անուրախոհերը, դու ես, ես լսում եմ քո ձայնի տակ ու քնչերանգը, ռուսաց լեզուն, որ ինձ պաշտերի հորսը հիշեցնում, ու այդ ամենից հեղձուկ է իմ կոկորդում։ Երբ խոսակցությունն ավարտում ենք, դնում եմ լսափողն ու հեկեկում, դու սիրահարված ես աղջիկս, ասում է մայրս, ես աշխատում եմ այլ բացատրություն գտնել, հոգնել եմ, գործը շատ է, բայց հոգուս խորքում հասկանում եմ, որ նա ճիշտ է, այո, ես անհամբեր, սևեռում քեզ հետ մեր հանդիպմանն եմ սպասում։ Հողովակներով ու տարօրինակ հոտերով լեցուն նկուղներով զբոսնելուց հետո, վերջապես առանձնասենյակի դռանն ենք մոտենում։ Մեր վկաներ Մաքս Լեոնը ու Սև Աբդուլը մեզ են սպասում։ Քեզ հաջողվում է գրանցող տիկնոջը համոզել, որ այդ բոլորը ոչ թե մեծ դահլիճում ծաղիկներով երաժշտությամբ կատարի, այլ պարզապես իր առանձնասենյակում։ Մենք արագ ստորագրում ենք նշված տեղում, ու մի քանի րոպե անց ամեն ինչ արդեն ավարտված է։ Դու ամուսնության վկայականը բռնել ես, ինչպես հենց նոր մեծ դժվարությամբ ձեռք բերված թատրոնի տոմս։ Մենք ամուսնացած ենք։ Горело погасло вино в бокале. Минутный порыв говорит. Երկը թռչուն է, մի թևը խոսքն է, մյուսը մեղեդին։ Եթե երկուսից մեկը չլինի, այդ թռչունը չի ճախրի և չի հասնի մարդկանց սրտերին։ Իսկ եթե երկուսն էլ միանան, անշուշտ կհասնեն մարդկանց սրտերին և հրաշքներ կգործեն։ Իսկ ես ուզում եմ հավելել, Լուիսի և Գունի համադրությունն ու ներգործությունը ազատ արարել։ Այն թեթևացնում է հոգին և ծնում հիասքանչ խոսքեր ու մեղեդիներ։ Ժաննա և Լևոն Բլբուլյանների ստեղծագործական աշխարհում տիրում է այդ լույսի ու գույնի համադրությունը, այդ կախարդական աշխարհում էլ ծնվում են սքանչելի ստեղծագործություններ, նրանցից շատերը բարերով հյուսված, բայց կարծես անբար աղոթք են։ Նրանք բնությանը, մարդուն, կյանքին, աշխարհին մորը ձոնված օրհնություն են, լույսով ու թախիծով ողոտված։ Ինձ շարունակ, կյանքն այս փորձում է մեր ցավերով այրում, մեր սիրտն իմ թողում է, մի օր կարծես միայն պայծառ գարուն է, մի օր աշնան մշուշն է թանձրանում, այսօր նորից տիրել է ինձ մենությունը, նորից նույն պաղմը շուշն է, նույն մտությունը, մի անհամար անցրև է մաղում մոտ երկնքիցա, լիթախիցով
zaman Ach, երբ պիտի գտնեմ Ես վերջապես այն սերնի Որ չի դառնում անցյալ Որ չի մարում երբեք Երբ իմ ճամփին պիտի ելնի Նա ում կանչում է Ում ես անվերջ փնտրում է Բայց չեմ գտնում Քանի անգամ սիրով լող Սիրտն իմ արբել է Բայց ու խոստումներով իր Կյանքն ինձ կապել է Ու մենության այս երկը չի լրում սրտումի Դեղ չի հասնում դեր ձայն իմ կարոտի Ախ երբ պիտի գտնեմ Ես վերջապես այն սերնի Որ չի դառնում անցյալ Չի մարում երբեք, երբ ինչ ճամփին պիտի ելնի, նա ում կանչում է, ում ես անվերջ փնտրում է, բայց չեմ գտնում. Մարդու կյանքում հաճախ շատ մեծ ճակատագրական դեր են խաղում նաև նրա հարազատները, քույրերը, եղբայրները, զարմիկ զարմուհիները։ Այդ առումով բախտավոր եմ Լևոնի նման եղբայր ունենալու համար։ Բանաստեղծ, լրագրող, թարգմանիչ, հրաշալի մարդ է Լևոն Բլբուլյանը։ Հավատացեք, անաչառ է գնահատականս։ Կարծում եմ մեր հասարակության արվեստասեր, մշակութասեր հատվածը կհաստատի դա։ Լևոնի մասին մեծ սիրով ու ջերմությամբ կարող եմ երկար ու երկար խոսել։ Նախ, մեր տարիքային տարբերությունը շատ քիչ է։ Մեր հոգեկան ներդաշնակությունը, մտերմությունը հեռվից է գալիս, դեռ մանկության տարիներից։ Ավակը ես էի։ Մանկապարտեզում աչքս չէի կտրում նրանից։ Անվերջ հսկում էի, որ հանկարծ մի բան չպատահի, չնեղացնեն, վայր չընկնի, չխփեն, մի խոսքով, անունս դրել էին Լևոնի պահապան հրեշտակ։ Այո, այդպես էլ կար, ու մինչև այսօր էլ կարելի ասել, այդ զգացողությունը նույնն է մնացել։ Միասին էինք ուրախանում, տխրում, տոնում, շնորհարում ցանկացած առիթ, երևույթ։ Երևանում ապրում էինք Լուսահոգի Անուշ տատիկիս, Պուշկինի փողոցի թիվ 4 նրբանցքում գտնվող տանը, այսօրվա հյուսիսային պողոտայում։ Խեղճ տատիկի պահած շոկոլադները հյուրերի համար միշտ հոգապահուստ ուներ։ Թռցնում էինք, գնում նստում կարապի լճում, հիանում կարապների պարով, երազում, մտքով սավառնում ու վայելում համեղ շոկոլադները։ Միանման ենք մտածում, խորհում, զգում, գնահատում,
հուզական աշխարհով, մտածողություններով, զգացումներով, ընկալումներով այնքան նման ենք։ Շատ երջանիկ եմ, որ Լևոնը ոչ միայն հարազատ եղբայրս է, այլ նաև մեր տաղանդավոր արվեստագետներից մեկը, և մեր համագործակցության արդյունքում ծնվել են բազմաթիվ երգեր, որոնց մեջ անկասկած առանձնանում են «Մայրիկը», «Հայաստանը», «Իմ միակը», «Երևանը», «Վերջին զանգը», «Հնչիր տանգոն», «Մենություն», «Սևան», «Գավառ» և այլն։ Ուզում եմ նշել նրա անսահման բարությունը, ազնվությունը, խոհեմությունը, բացառիկ տաղանդը, մի կաթիլ չարություն, նախանց չկա նրա հոգում։ Մի բան, որը ցավոք մեր օրերում շատերին է բնորոշ։ Ինչ ասեմ, ես ինձ երջանիկ մարդ եմ համարում, ունենալով Լևոնին և որպես հարազատ, և որպես արվեստագետ, ում հետ դեռ ստեղծագործական երկար ճանապարհ պիտի անցնենք։ Ես հիացած եմ նրա պոեզիայով։ Դրանցից շատերը ծնվել են հենց իմ տանը։ Նա անվերջ արարում է, կամ գրում է, կամ էլ կարդում։ Լևոնի սևագրություններից ոչինչ չեմ թափել։ Մասունքի պես բոլոր թերթիկները պահպանել եմ։ Իմ հուշերի արահետներում դեռ բազմիցս կհանդիպենք Լևոնի հետ կապված պատմությունների։ Լևոնը մեծ փիլիսոփա է, իմաստուն, երբեք չի սրտնեղում, չի բողոքում, դա շատ ակնհայտ է նրա պոեմներում, քարյակներում։ Մենք շատ նման ենք իրար, միաժամանակ այնքան տարբեր, բայց զգացողություններով, ճաշակով, ընկալումներով, շատ նման։ Սևանի ջրերում, աստղերում լուսի Քաչքեր ասես, կապույտով է լցված Ասես շողում է լիճը, շպիտով քո հիացած Փարվում է հովը մեզ, ծողոտ իր համբույրով Ու հարբած եմ ես սերի Սերի տանուշ բույրով Ծպադու կապույտ Չկնաղիմ ծովա Եղիր դու մեր Սիրովը կան միակ Արգիր կտ մեզ Այսօր այնպես Որ կոծոցու Ձուլվեն մեր սրտեր նիրակ Ուրիշ ես դու, այսօր սևան, մեզ հետ ես դու, ավելի մերն ես միան։ Մեզ սևան է կանչում, ալիքների խաղով, Սպանքով իրանուշ, երկով մեղ մորով Մերն է գիշերն այս չինչ, լուսած զարդ ու պայցար Վերևից լուրորդնում է մեզ երկինքը աստխաբար Դե պարզիր ձերքդից, նետվենք ջուրը նորից Մեզ կանչում է Սևանը Սոլքերի մեջ մակրաջիր Ծպադ ու կապուտ Չկնաղիմ ծովակ Եղիր դու մեր Սիրովը կան միակ Արգիր կտ մեզ Այսօր այնպես Որ կոծոցում Ձունվեն մեր սրտեր միրակ Ուրիշ ես դու, այսօր սևան, մեզ հետ ես դու, ավելի մեր
ձերն ես միայն, ուրիշ ես դու այսօր սևան, մեզ հետ ես դու ավելի մեր
Ասում եմ, Ժաննա, բարև ձեզ, այս ինչ մեղեդի է դրել հորս։ Վերաբերում եմ հորս ավիված մեղեդին։ Ասում է, 5 անգամ առանց դադարի լսել եմ։ Նշում է, 5 անգամ առանց դադարի, կարո՞ւմ եք այդ մեղեդին ներառել մեր ֆիլմում։ Ասեցի, ես միայն երջանիկ կլինեմ, որտեղ այդ երաշխիքն այնքան թանկ է ինձ համար։ Ես այնպեսի հոգեվիճակում եմ ստեղծել երաշխիքը, որ դա ուրեմն ի վերուս ինչ-որ ճակատագրական բան է, դա կմնա, կամ մահանա, իմ հայրն էլ այնտեղ կլսի։ Եվ այդպես երկու մեղեդիները, որս նվիրված ստեղծագործությունը եւ Միշայլի երկու, որը վերնագիրը փոխվեց, ասում է, ասա, որ ինձ սիրում ես, վերնագիրը այդպես էլ դրել։ Մտան ֆիլմ, որի համար ես շատ ուրախ եմ երջանիկ եմ։ Այնպես որ հետաքրքիր պատմություն է։ Qui nous servait de nid, ne payait pas de mine. C'est là qu'on s'est connu, moi qui criais famine et toi qui posais nu. La bohème, la bohème, ça voulait dire, on est heureux. Nous étions quelques-uns qui attendions la gloire, et bien que miséreux, avec le ventre creux, nous ne cessions d'y croire. Et quand quelques bistrots, contre bon repas chaud, nous prenaient d'une toile, nous récitions la veille, même autour de toi, en oubliant les Au hasard des jours, je m'en vais faire un tour à mon ancienne adresse. Je ne reconnais plus ni les murs ni les rues qui ont vu ma jeunesse. En haut de l'escalier, je cherche des lieux dont plus rien ne subsiste. Dans son nouveau décor, mon mari me semble triste. Ça voulait dire, ça voulait dire, on a 20 ans, on a 20 ans, la bohème, la bohème, la bohème, et nous vivions de l'air du temps. Հողում բոլոր մնամց, ում հետ տարիներ շարունակ համագործակցել են,
ովքեր սիրո բարության լույսով լուսավորել են նրա ստեղծագործական կյանքի ճանապարհը։ Եվ այսպես ուզում եմ այս պահին պատմել մեր շնորհակալական պատմություն Facebook-յան հրաշքի մասին։ Այո, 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 շատ հետաքրքիր պատմություն է։ Շնորհավոր, արտանում եմ, հիմա բոլորը կարծեմ մելոդին էր, մեղելին էր իմ առաջին այդ կլիպը։ Տակը կարդում է Միլենա Մետելևա։ Ասում եմ, այս կինը ինչ լավ է արել, ինչ սիրուն է հավաքել։ Ես էլ մտածում եմ ում դիմեմ, որ մի հատ կլիպ ունենամ լեզի մեղեդիների վրա։ Հաջորդ առավոտյան մի ուրիշ բան եմ տեսնում։ Էլի տակը Էլենա Մետելևա մի ուրիշ պատմություն, մի ուրիշ գեղեցիկ տեսանյութ։ Նամակ գրեցի, ասեցի, անչափ զգացված շնորհակալ եմ սիրելի Ելենա, ինչ գեղեցիկ եք հավաքել, ձեր ժամանակը տրամադրել եք սրան, ասում եմ, ինքը իմ նարայից տարիքով փոքր է, բայց ինձ դիմում է Ժանը չկայով։ Ինձ ասում եմ, Ժանը չկա, դարագայ է, ասում է, դա ինձ համար է հաճույք, ես հանգստանում եմ ձեր մեղեդիների վրա, ես համալսարանում, դոցենտ, պրոֆեսոր, մեծ-մեծ ինչ-որ պաշտոնների ծանրաբեռնած, ես գալիս եմ տուն, ձեր մեղեդիներով ես հանգստանում եմ թերապիա եմ անում։ Եվ այդ ընթացքում ստեղծում եմ այդ կլիպները։ Այսօր 100-ից ավելի տեսանյութ, որ դուք YouTube-ում տեսնում եք իմ մեղեդիներով, Էլենա Մետելևայի աշխատանքներն են։ Եվ ավելին, ամեն մարտի 24-ին, 3 օր առաջ, զգուշության համար, որպեսզի ճիշտ հասնի, նա ինձ ծանրոց է ուղարկում։ Մենք երբեք չենք հանդիպել իրար, երբեք չենք տեսնվել։ Նա Իրկուտսկում է ապրում, ես Երևանում, այդպես արդյունքը չի եղել, որ հասնենք, բայց այնքան սեր, այնքան գնահատան, այնքան ջերմություն, հա, իմ կայքը նա ստեղծեց, կայքը չունի, մեզ, ոչ իմա չունի, կայքը ստեղծեց, հրաշալիորեն զբաղվում է, ամեն մի նորություն, ամեն մի նոր երկ, մի հոդված, մի նկարահանում, անչապես ավելացնում է, նովսի սայտը ժան, որ դուրյանից տեղա, մի երեք օր առաջ էլ էլի նորից ծանրոցը ստացա, սիրում, մենք տեսանք, մի բան էլ ավելացնեմ, մենք ծնվել ենք նույն օրը, նայր է մարդիսանքյութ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 յ Այո, սիրում է հայ արվեստը, հայ պատմությունը, ինձ նամակները գրում է հայերեն իմա։ Ինչ ուզում եմ պարզապես ասել, այո, այսպիսին են աշխարհի տարբեր ծայրերում ապրող բոլոր Ելենաները։ Այո! Հետաքրքիր պատմություն ունեմ աշխարհահռչակ երգչուհի Լուարվա Բրազի մասին, բոլորս գիտենք Լամբադա երգը, պարել ենք, երգել ենք, ներկայացումներ են բեմադրվել, իմ ներկայացումները թատրոնի, ֆինալը, այդ Լամբադայի տակ ենք մենք գալիս Պախլոնա անում, ինչ հետաքրքիր էր, տարիներ շարունակ, ով կմտածեր, որ այդ երգչուհին ես պիտի հանդիպեմ, եւ այն էլ ինչպես, նա Ռիո դե Ժանեյրոյից հատուկ երկու օրով գալիս է Փարիզ, որպեսի հանդիպի ոմը Ժանա Բլբուլյանին, որի մասին նորից լսել է Ձիվա Պավեզի անունով մի ժողնալիստից, որը մի ուրիշ ընկերոջս հետ եկել էր իմ տուն, Փարիզ, և երբ նա լսել էր այդ մեղեդիները, անմիջապես հայտնել էր Լուավային, որ Լուավա, դու պիտի անպայման հանդիպեք, այս աղջիկը մի ուրիշ բաներ է գրում, նույնիսկ ասել էր, ես նման երաժշտական արգազմ երբեք չեմ ունեցել, ինչ որ ունեցա է Բլբուլյանի տանը, Եվ մի օր Լուավան ինձ զանգահարում է, ես այստեղ եմ, կարող ենք հանդիպել, իսկ իմ բոլոր հանդիպումները գործնական, ես անում եմ Select սրճարանում, որը իմ տան մոտ է, Մոնպարնասի վրա է, շատ գեղեցիկ, հին պատմություն ունեցող Select, Select-ի, այդտեղ հրաշալի մարդիկ, նկարիչներ, երաժիշներ, արվեստագետներ են եղել, որպես մնացել է Select,
Այսօր շատ լավ ժամը 3-ին հանդիպենք սելեկտում, ես արդեն շատ անհամբեր մարդ եմ ու շատ պունկտուալ, կյանքումս ոչ մի տեղ չեմ ուշացել, ոչ մի անգամ։ Մի ժամ առաջ գալիս եմ սելեկտ, ես արդեն նստած եմ։ Մեկին մեզ է մտնում, այնտեղից ուղիղ գալիս է իմ վրա, այդ կինը, սպիտակած մազերով, մազերը չեր ներկում, սպիտակ բնական մազերով, այսպես ուղիղ ներկանում, ասել, «Սևու Ժաննա, դուք եք Ժաննան», ասի, «Ուի, ուի», ասեց, «Ես այստեղ մոտիկ մի փոքր հյուրանոց ունեմ իջել», ասի, «Իզուր եք հյուրանոց վարձել, որովհետև ընտանը տեղ կա, ու ես մենակ եմ ապրում», ուրախացա, որովհետև Փարիզում նման առաջարկություններ չեն լինում, զարմացավ, ասեց, «Իրոք կարող եմ ձեր մոտ գիշերել», ասի, «Իհարկե», դե ասեց, «Գնանք վերցնենք երկու օրով եմ եկել, առաստաղից մեծ ճամբուկ էլ չունեմ, պայուսակից վերցնենք», եկանք իմ տուն, այդքան բարի, այդքան հասկի, աշխարհահռչակ, աշխարհ տեսած, վայելած, միլիոններ տեսած, բարի, հասարակ, պարզ, ինչ ասել, այնքան լավ մարդ, առավոտյան գնաց, որ լողանա, մինչև լողանա, ես ասեցի դաշնամուրի մոտ մի նվագում եմ այսպես, սենց սրբիչը փաթաթած, խալաթով եկավ, ասեցի, «Էդ ինչ էի նվագում», ասեցի, «Հենց նոր օրինեցի», ասի, «Ժամանակս լցնեմ, մինչև դուրս գա», ասեց, «Հնարդ է նվագիս, շատ սիրում բաներ, սա կդառնա տանգո, ես նրա վրա բառերը կգրեմ ու ինքս էլ կերգեմ»։ Մարդը խոսքի դեր եղավ, բառերը գրեց, 2004 թվին, որ մենք համեր դարեցինք Օպերայի դահլիճում, հատուկ մի գիշերուկ ես եկավ, մասնակցեց, երգեց, հետո այդ տանգոն աշխարհի լավագույն տանգոների շարքում։ Հիմա նոր դուրս եկավ, իր մահից առաջ նա ինձ զանգեց, ասեց, Մոսկվայում էր, ողբերգական ձևով մահացավ, չխոսեմ չխոսեմ այսօր, մի խոսքով ճակատագրական հանդիպում, ճակատագրական երգ և նման պատմություններ, ուրեմն պիտի մի տասը երգ սենց գրվի։ Respirar assim é tanto sentir teu
Սիրելի Ժաննա Բրբուլյանի մասին, Ժան Մյուզիկ, երբ լսում եք Ժաննայի հայացքը, կարող եք տեսնել նրա երաժշտությունը, նրա մեղեդիները արտացոլում են նրա մարդասիրությունը, նրա ուղամտությունը, նրա արժանիքը, դարեր անց նրա հուշը մնայուն է լինելու, նրա հրաշալի երաժշտությունը դրա ապացույցն է։ Շնորհակալություն Ժաննա, որ հայտնվել ես մեր ճանապարհին, Ժան Մյուզիկ։ Աշխարհի այս քաոսի մեջ նրան հաջողվում է հարմոնիա ստեղծել իր բարի և լուսավոր տաղանդով, Անահիտ Թոփչյան։ Ես շատ կոմպոզիտորների հետ եմ երգեր գրել, և համագործակցությունը նրանցից յուրաքանչյուրի հետ անշուշտ յուրովի հետաքրքիր է, հաճելի, սակայն վստահ կարող եմ ասել, որ Ժաննայի հետ համատեղ մեր երգերը մի տեսակ ավելի հեշտ ու ինքնաբուխ, մեծ մասամբ սպասված ծնունդ են ունենում, նուրբ ու քնարական, զարմանալի պարզ ու հոգեմոտ, նրա մեղեդիները հաճախ պարզապես պահանջում են իրենց համար բանաստեղծական խոսքեր գտնելու։ Լևոն Բրբուլյան։ Ապրումներ, հնչյունի հզորություն, որը վեր է ցանկացած ոճից, տեսակից ու ժամանակից, մեղեդի, որ հոգի է շոյում ու ազնվացնում։ Շնորհակալություն Ժաննա Լուալվա Բրաս։ Ժաննա, քո երաժշտությունը հրաշալի է, այնքան ազնիվ է, լիրիկ, մեղեդային, ցավոք այսօր շուկան ուրիշ պահանջարկ ունի, տեսնում ես ինչ ահավոր երաժշտություն է հնչում, ուզում ես ականջները տառնել ու փախչել։ Յուրի Ռախմանինով, Սերգեյ Ռախմանինովի ձոր։ Այո, սիրելի բարեկամներ, այս հաշված րոպեների ընթացքում մենք մտովի միասին քայլեցինք մեծ երաժշտի Ժաննա Բրբուլյանի գաղտնիքների արահետով։ Քայլելով մեր տաղանդաշատ երաժշտի հմայիչ հայուհու գաղտնիքների արահետով, համոզված ենք, մեզ հյացրեց, հմայեց, զարմացրեց աշխարհում մի նոր տաղանդավոր հայի, մեծ երաժշտի անուն ձեռք բերած, դժվարին կյանքի ճանապարհ անցած, սակայն մշտապես դժվարություններից երբեք չվախեցող, դեպի ներդաշնակություն, կատարելություն ձգտող հայի կերպարը։ Նրա ստեղծագործություններում պարզ երաժշտությունը սիրտ ու հոգի գերող են, իսկ բարդը իր հոգեվիճակի և տրամադրությունների մասին պատմող։ Նրա մեղեդիների մեջ ներդաշնակության հասնելու աննկարագրելի իրողություն կա, որի մեջ տեսանելի է սոզի սոսափը, կարոտը, թախիցը, զարմանքը, հրճվանքը, այս բոլորի տարատեսակների և նրբերանգների ալևախությունը։ Եվ քանի որ բնության մեջ ամեն բան ծնվում է երկու ուժերի բախման կամ համադրման շնորհիվ, ուստի գոհանանք ասելով, որ Ժաննա Բրբուլյան ստեղծագործող մարդու մոտ ամեն ինչ հենց սիրո ծնունդ է և սեր է։ Այս պահին երգի պրեմերա։ Ասա ինձ ծաղիր,
որտեղից եկար, գունատես մի քիչ, լույսնի լույսի պես, բուրմունքը տանուշ, այքան թովիչ է, արևներ էլ կար, քոտակուկ սրտում, թիթերի թևե, ունես բազմերա, ձայնդ երգեցի, ու կարկաչուն է, այնքան ուրբես դու, այնքան երկչոտ ես, լույսնի լույսի տակ, շողում ես այնպես, երբ օղն է մեղմի, շոյում այդ տերը, դու խրովում ես, պակում թերթերը, ու մեկ էլ համկաց դու, ուրախ ժպտում ես, դարում երաս, մի լուս է կարով, գերել ես դու ինձ, հմայքով դյութիչ, ծամերդ սաթեր, ասես պարում է, ախ երանի թե, կեսպես խոսեի, դուր աստղերի հետ, լույսի շողի տար, դու այնպես նուրպես, այնպես ամթերի, քոճող հմայքը, այնպես ձյութիչ է, լույսնի շողի տակ, կեզ հետ հանգեի, արցունք դառնայի, աչքերում քաջի, բայց հարատև չէ, կյանքը մեր ապրած, և չի ձգվելու, ճանապարհն անցած, մի արցունք ընկավ, շուրթերի տբացված, ու լուր հանգչեցինք մենք, դարերը գրկած, զարմանք ծախիկ, որտեղից եկան։ Մեր ընկերությունը նույնպես սկսվել է Facebook-ից, այդ չարապաստիկ թե բարպաստիկ Facebook-ից, և երբ մենք հանդիպեցինք, երբ շուհու նման, որ իրար չենք տեսել, մենք անմիջապես գտանք իրար և ողջագրուվեցինք, և արդեն շուրջ տասնակից ավելի տարի մենք ընկերներ ենք։ Այսօր երեկոյան, երբ գնում էին Facebook-ում շնորհավորական օբերտ, այսպես սկսեցին խոսքը. Ժաննան այն հայուններից է, որ կարող է ասել Ազնավուրի հետևյալ խոսքերը. Ես 100% հայ եմ,
100%-ից ֆրանսիացի։ Եվ նա այսօր մխրճվել է ֆրանսիական բոհեմական աշխարհը ու գրում է հայ-ֆրանսիական բարեկամության մշակութային բարեկամության նոր էջ, նոր էջ։ Շատ կան այդպիսի հարաբերություններ, ովքեր ծանոթ են հայ-ֆրանսիական հարաբերություններին, բայց Ժաննայի գրվող էջը ուրիշ, բոլորովին ուրիշ, որովհետև դա շանսոնի, բոհեմի և այդ աշխարհին զուրված մարդկանց հետ է կապված։ Եվ մենք պետք է պարծենանք դրա գոյությամբ, պարտանանք նրա ներկայությամբ, և ընդհանրապես բլբուլյանական ընտանիքը այսօր հայ մշակույթին տվել է տաղանդավոր բանաստեղծին, տաղանդավոր երաշխին, և մենք նրանց շարակներին, նարային, այնպես որ հպարտանալու ենք մենք Ժաննայով, ինչպես այդ երգի մեջ ասում, դարերով հիշվելու է Ժաննան իր գործով, իր վաստակով, իր մշակութային գործունեությամբ ընդհանրապես։ Ես դրել եմ ժամանակի վկան դիրք, և այստեղ էջեր կան նվիրված Ժաննային, այսպիսի ուրեմն երեսիք ձևավորմամբ։ Մեր հանդիպման օրվա և ընդհանրապես դրա շարունակությունն է։ Ես շատ ուրախ եմ այսօրվա համար, մեկ անգամ ևս մենք առաջացին ֆրանսիական հաջական Thank you.